Այսօր եւս խորհրդարանը շարունակում է մնալ սուր խոսքի եւ ֆիզիկական դիմակայության վայր։ Էկա Բեսելյան ապտակել էր Վանո Զարդիաշվիլուն, վրացական երազանքից բողոքով հեռացած օրենսդրին վրդովվեցրել էր նախկին թիմակցի ռեպլիկը, դեպքին հաջորդել էր բազմաթիվ վիրավորական էպիթետներ։ Վեճը տեղի է ունեցել այն ժամանակ, երբ օրենսդիրները լսում են Գերակույն դատարանի դատավորի մեկ այլ թեկնածուի Միրինդա Էրմենիձեին։ Նրա անունը կապված է 2009 թվականի հունիսի 15-ի հանրահավաքում ձերբակալվածների գործի հետ, որը օրենսդիրները բազմիցս նշել են այսօրվանիստի ընթացքում։ Էրմենիձեն հարց է հղել նաև նախկին կառավարության օրոք դատարանում տիրող իրավիճակի մասին, թեկնածուն չի հերքել, որ ժամանակին դատավորների վրա հոգեբանական ճնշում է գործադրվել։ Դիտենք Մոամբեի պատրաստած սյուժեն։ Դահլիճում եք գտնվում և բոլորը ձեզ են նայում։ Էկա Բեսելյան իրավաբանական կոմիտեի ղեկավարության ժամանակ իր տեղակալին Վանո Զարդիշվիլուն ֆիզիկական բռնությանը ենթարկել։ Դեպքը տեղի է ունեցել այն ժամանակ, երբ կոմիտեն Գերագույն դատարանում դատավորի դիրքի 4-րդ թեկնածուին էր լսում։ Թեկնածուի հարցը Գեդևան Փոփխազեն էր լսում, որը Վանո Զարդիշվիլու մորալը նշեց։ Մեծամասնության պատգամավորը Փոփխազեին խորհուրդ տվեց, որ խոսի Բեսելյայի մորալի մասին, ինչից հետո առաջացավ կոնֆլիկտ։ Ձեռնպահ մնացեք, տիկին Էկա, և իմացեք, հանրությունը հսկում է ձեզ, շատ շտապ դուրս եկեք դահլիճից։ Դատովեբինեթ դարբազի, թույլ չէիլեբա, դատովեբինեթ սասնապոտ դարբազի։ Դու Սրիկա, Ադեյշվիլի ձեռքի դղան ես։ Դուք Ադեյշվիլի հետ էիք կապված եղել, ցանկանում եք փաստերը։ Հասարակությանը ցույց տալու համար, երբ ձեր երեխան ներում է ստացել, Սակաշվիլին ներում է շնորել ձեր որդուն, ավարտական օրվանից անմիջապես հետո։ Շատ գիտակցաբար չնչալած են և նրա կլանը կարծես ազատել են այդ անկարգությունը, միշտ սադրելով իրենց ծառային Զարդիաշվիլին։ Ես ակամայից ներգրավում եմ այս գործընթացում և կրկնում եմ իմ ներողությունը, որ հասարակությունը արժանիչի օրենսդիր մարմնում նման գործընթաց տեսնելուն, նա փորձում է հաստատվել գործընթացում և դուրս գալ քաղաքական ներքևից։ Կոմիտեի ժողովը մեկ ժամով ընդհատվեց և կրկին վեճով վերականգնվեց։ Իրավաբանական կոմիտեի ղեկավարի մի քանի մերժումից հետո Բեսելյան հրահանգի իրավունք ստացավ և ժողովի ղեկավարին զգուշացրեց։ Ընդդիմադիր խումբը պահանջեց, որ Զարդաշվիլու և Բեսելյայի կոնֆլիկտը գենդերային ժողովի ներկայացնեն։ Բարի եղեք, գործընթացը այնպես վարեք, որ մենք ստիպված չլինենք դուրս գալ այս գործընթացից, կամ այլապես շատ ուշ կլինի այս պատմությունը վերջ տալու համար։ Այս դատարանի համար, որը ցանկանում այս երկրում անկախ լինել, մենք երկար տարիներ պայքարել ենք։ Ոչ, ես լսեցի մեծամասնականների քննադատությունը, քննադատությունը ընդունելի է, ոչ ոք այստեղ չի եկել ձեզ համար և մեծամասնությունը ոչ մի անդամ չի ստորագրել, որ գա ձեր անունից այստեղ, հավատացեք ինձ։ Ես կցանկանայի դիմել Վրաստանի խորհրդարանի գենդերային խորհրդին, դուք քննարկում եք դեպքը շատ միակողմանիորեն, իմ կարծիքով մենք պետք է նայենք նաև մյուս կողմին, զոհը կին է, Էկան, իսկ դա շատ դեպքերում սովորաբար կանայք են լինում։ Վեճ առաջացավ ժողովի ընթացքում Գերագույն դատարանի դատավորի թեկնածու Մինդիա Էրեմաձեին, որը բողոքարկման դատարանի մշտական դատավոր է, հիշեցրեցին նրա բարձրաձայնված և բոլորին հայտնի դատերը։ Դա չի ցագուրային, դուք ճանաչեցիք մեղավոր, ինչպես կգնահատեք։ Ընդհանուր առմամբ ցանկալի չէ, որ դատավորը նախկին որոշումները քննարկի և մեկնաբանի։ Դուք զգում եք որևէ ազդեցություն կառավարության կողմից դատավարության ժամանակ։ Բոլորին որոնումները ընդունվել են իմ մասնագիտական փորձից ելնելով։ Տեղյակ եք այս ազդեցությունների մասին։ Կառավարության փոփոխման հետ տեղի է ունենում վերաբերմունքի փոփոխում, դա բոլորս անցել ենք։ Օրենքը մաքսիմալ սահմանում է դատավորի քայլերը, բնական է, և ես լսել եմ, որ շատ խիստ էր մոտեցումը քրեական օրենսդրության խախտման դեպքում, և անգամ ունեի հատուկ գրքույկ, ըստ որի որոշ պատիժները ավելի խիստ էին։ Ես անգամ չեմ խոսի նրա մասին, թե ինչպես է փոխվել իրավիճակը, ամեն ինչ պարզ է։
Պարոն Գիկա, լսում եք ինչ եք խոսում, ես հասկանում եմ, որ ձեր համար բարդ է դա լսել, որ դատարանը որոշ ազդեցության տակ է։ Ես ձեզանից լավ գիտեմ, թե ինչ է կատարվում և իհարկե հաճելի չէ այդ ամենը լսել, բայց ես կրկնում եմ իմ փաստարկը, որ կարևորը այն չէ, որ անցյալում ինչ է կատարվել, կարևոր այսօր դատավորն է և թե ինչ են կատարվում այսօր, ինձ համար դա է առաջնային։ Դուք կարող եք տեսնել հունիսի 15-ի իրարանցման կադրերը, այդ օրը ձերբակալված երիտասարդների դեպքերը և այլ դատավորների հետ միասին։ Չեմ հիշում տիկին եկա։ Լավ, հիշում եք հունիսի 15-ի իրադարձությունները։ Այո, հիշում եք, լավ, եկեք մի քանի կադր ցույց տամ։ Ձիմեդարիս Նացեմի Զուրա Բաբաշիձե, ախալգազդուլի մոձրաոբիս ակտիվիստեբի դա շեմտխոյուտի կանլելեբի։ Այստեղ ես ձեզ հարցնում եմ, այսքան տարի անց, ահա թե ինչու պետք է ցատկել այս բարոյական շեմը, երբ դուք նույնպես գիտեք, որ դուք կհաղթարեք այս անցյալի ծանրությունը, և ահա թե ինչպես են այն գերտերությունները, ովքեր չէին կարողացել դիմակայել ճնշմանը և կանկառնել այստեղ, մի ժամանակ կար ռեժիմ, երբ նրանք իրենց ձեռքում ունեին այդ լծակը։ Իրավաբանական հարցերի կոմիտեն Գերագույն դատարանի դատավորության 4 տեխնացուի արդեն լսել է, 5-րդ տեխնացուն գլխավոր դատախազի տեղակալ Մամուկա Վասնաձեն կլինի, նրա հարցազրույցը տեղի է ունեցել այսօր։